այս ամեն ինչի վրա։ Ռուզան, հարսանիքի հրավիրատոմս եմ գտել։ Ալինա և Աշոտ Պետրոսյաններ, սիրով հրավիրում ենք ձեզ ներկա լինել մեր պսակադրությանը։ Դու ինչի ես ուրախացել։ Մենք Ալինան ու Աշոտը չենք։ Չէ, այսօր դու Ալինան ես, ես էլ Աշոտը, գնանք մի հատ կուշտ փորով հաց ուտենք։ Գառնիկ, ամոթ ա։ Ամոթը էն ա, որ մենք 4 տարի արդեն սուջուխ ու բաստուրմա չենք տեսել։ Չես ուզում սենց խոզի խորովածը թաթախես թաբուլեի մեջ ու ուտես։ Ոխ, լավ կգամ։ Ուրեմն նայ, եկեղեցի ժամը 15:00, ռեստորան 17:00։ Եկեղեցի էլ ենք գնալու։ Չէ, Ալինան ու Աշոտը այդքան մոտիկ չէ, որ եկեղեցի գնան, միանգամից ռեստորան։ Ա, ի՞նչ նվեր տանենք։ Ոչ մի բան։ Այ Գառնիկ, ամոթ ա, ինչ կմտածեն մեր մասին։ Բայց մենք ինչ ենք ամաչում, թող Ալինան ու Աշոտը ամաչեն։ Լավ, դե արի գնանք պատրաստվենք։ Այսօր գիտես ինչ օր ա։ Չէ։ Հələ լավ մտածի, իմ հետ կապված ա։ Ապուշների միջազգային օրն ա։ Չէ, դա անցած ամիս էր։ Այսօր ծնունդս ա։ Լուրջ։ Հա, դե արի մի հատ գրկի աղբորը թշերը լպստի։ Չեմ ուզում։ Լավ, կգնամ թող մաման ու պապան շնորհավորեն։ Իզուր մի գնա, մեկ ա իրանք էլ չեն հիշում։ Հիշում են։ Դու մինչև հիմա չես հասկացել, որ մաման ու պապան ինձ ավելի շատ են սիրում, քան քեզ։ Դե հələ մամային ձեն տուր։ Մամ! Դե հիմա նայ։ Մամ! Հա, Լևոն ջան։ Տեսար։ Պապ! Պապ! Հա, Լևոն ջան։ Տեսար։ Ալինա ջան, մի քիչ արագացրու, ուշանում ենք։ Հեսա դուրս եմ գալիս, Աշոտ։ Դե դուրս արի գնանք, սալատները արդեն դրել են սեղանին։ Սրանցից ո՞ր մեկը հագնեմ։ Սևը։ Դե ուրեմն Բարդովին կհագնեմ։ Ռուզան, էլ ինչի ես ինձ հարցնում, եթե քո ուզածով ես անելու։ Ինձ պետք չի ցրելով պատասխանես։ Երկար մտածի, նոր ասա։ Լավ, մյուս անգամ երկար կմտածեմ, նոր կասեմ։ Իսկ հիմա արագացրու, խորովածը արդեն կրակի վրից քաշում են։ Ատեց, մատեց, ինձ բան չունեք ասելու։ Ունենք, գնա ստեղից։ Չէ, ուրիշ բան։ Մամ ջան, հələ հիշի։ Հա, հիշեցի։ Զուգարանում չի կարելի հաց ուտել։ Էդի չէ, ծնունդս ա այսօր։ Ճիշտ ա ասում, Ռուզան։ Ոնց էինք մոռացել։ Ազատ ջան, շնորհավոր։ Բա դու չես ուզում, պա չես ատեց։ Չէ։ Հալավ մի հատ բեղերից քսի թշիս։ Հետո գնա։ Չես պաչում, մի պաչի, գոնե մի հատ նվեր տուր։ Չկա նվեր։ Հա լավ, շատ եմ խնդրում։ Հեսա, եկան մորդ ականջողները։ Դու զեծ։ Ազատ, էդ իմ ականջողերն ա, հետ տուր։ Նվերը հետ չեն ուզում։ Եթե այսօր Ազատի ծնունդն ա, ուրեմն Մարիի ծնունդն էլ ա։ Իրանք զույգ են։ Դե ուրեմն շուտ հագնվի գնանք, քանի Մարին էլ չի եկել։